Մարդիկ շատ հաճախ նույնիսկ աննշան թվացող մեղքերը հսկայական մի մեղք են դարձնում իրենց համար եւ հայտնվում են ընկճախտի մեջ, հայտարարելով, որ իրենք աններելի մի բան են գործել, Աստված չի ների իրենց եւ այլն։ Նախ, երբ որ մենք ասում ենք Աստված մեզ չի ների, մենք կասկածի տակ ենք դնում Աստծո սիրող հայր լինելու հանգամանք, Աստծո ողորմածությունը, Աստծո մեծությունը։ Ի վերջո, Աստծո սիրո անսահմանության մեջ մեր գործած մեղքը տարրալուծվում է։ Ի վերջո, սերը ավելի զորեղ է, քան մեղքը։ Հետևապես չկա աններելի մեղք, եթե կա զղջում։ Մի մեղք միայն չի ներվում, եւ այդ մեղքը մեղքի մեջ մնալն է։ Այսինքն, մեղքի գիտակցություն չունենալը, չզղջալը, Աստծուն չդիմելը եւ ամբողջական բժշկում չունենալը։